Desculpa, né? Aha, տեսեք։ Ինչից մեր մոտ միտք առաջացավ, որ հնարավոր է այստեղ քիմիա։ Մենք տեսանք, որ սա տարբերվում է այրվածներից, որ մենք երկար տարիներ տեսել ենք, այսինքն բոցի հետ համատած եւ այլ տեսակի այրվածների հետ համատած փոխությունը, տարբերություն կա։ Ահազանգել ենք, որ մենք այստեղ տեսնենք քիմիայի կամ ինչ-որ քիմիական նյութ։ Եվ գիտեք, օգնեց նաեւ այն պահը, երբ որ մենք երկնքում տեսանք ֆոսֆորը այրվող, իսկապես սկսեցինք մտածել, որ այստեղ կա ֆոսֆոր եւ գուցե այլ քիմիական նյութեր։ Ահազանգեցինք մեր ընկերներին, գործընկերներին, արտասահմանում գտնվող մեր ընկերների բժիշկներին։ Իրենք ուղարկեցին, այսպես ասած, պրոտոկոլներ, գադլայններ եւ այդ անալիզներին, ինչպես լաբորատոր քննությունները, հիվանդի վիճակը, գործիքային քննությունները, բոլորը ոնց որ համապատասխանում են։ Եվ իրենք մեզ օգնեցին, ուղարկեցին հատուկ լամպ, որը կոչվում է wood lamp, այդ սև լամպ կոչեցյալը, որը մարմնի մաշկի վրա, վերքերի վրա ցույց է տալիս, թե ֆոսֆորի առկայությունը։ Արմանը նույնպես ծանր հիվանդներից է։ Բազմաթիվ անգամ վերքը մշակվել է, բայց միայն ինչպես տեսնեք, դեռ էլի պահպանվում է։ Տեսնում եք կապույտ կետեր կա։ Տեսակ ֆոսֆորն է, որ ճանաչում է։ Համեմատը սովորական այրվածքների, նույն աստիճանի, եթե դու քաղաքացիական կյանքում այրվածք ստանաս, ավելի շուտ է լավանում, քան ստե մերը։ Դե ես առաջինը վիրավորվել եմ կասետային զենքից, հետո բայրակթարն ախփել մեզ, մեքենային տրակցրել է սկորու ավտոն։ Հիմա ես չեմ կարող կոնկրետ ասեմ, որովհետև հնարավոր է սնայրադի մեջն էլ ֆոսֆորը լի։ Ինչպես տեսնում եք, թարթիչների վրա պահպանված դեռ ու այն մեթոդը, որը որ դա կարելի է հեռացնել ֆոսֆորի մնացորդները, բավականին կոպիտ է, ուստի չեն կարողանում առ այսօր թարթիչներից վերջնական այն հեռացնել։ Տարբերությունը ակնհայտ երևում է։ Այդպես խփել են իմ իմանալով ինքնաթիռը եղել, խփելը ռակետով, այդպես դռնից մտելաներ ստրակելա բլինդաժը։ Երկու անգամ վիրահատություն են տարել, առաջի վիրահատությունը երևի ինձ թվում այդ ֆոսֆորից է եղել, այդքան էլ հաջող չի եղել, չէր կպնում, ֆոսֆորն էր երևի քայքայում, էր չէր կպնում, երկրորդը փարքաստու լավ անցավ։ Պատմում եմ, որ տարբեր տեղեր են վիրավորումները ստացել տարբեր զենքերից, բայց բոլորի համար մեծ մասի մոտ մենք տեսնում ենք այդ ֆոսֆորի առկայությունը։ Սովորական բոցով այրվածքի դեպքում այդ ուսները 4-5-րդ օրը արդեն սկսում են իջնել։ Այս դեպքում 10-15-րդ օրը այդ ուսները չեն իջնում, շնչական ուղիները այդ ուսները չեն ընկնում, այսինքն ստեղ արդեն նշանակում է, որ ոչ միայն բոցը ջերմային ինչ-որ ազդակ է եղել, նաև եղել է քիմիական ազդակ, որը բջիջների մեջ մտնելով շատ դանդաղ է վերականգնում կամ հնարավոր է եւ հիվանդի կորցնել։ Իդեպ բոլորի ականջների մեջ, այսա տեսեք, ինքը լավ երևում է։ Թեփուկները, որոնք որ դեռ նոր դուրս են գալիս, իրանք դեռ լուսարձակում են, իսկ արդեն տակի նորագոյացած մաշկը ոչ։ Ինքը այրվածքը բավականին ծանր հիվանդություն է, գումարած քիմիական այրվածք կամ ֆոսֆոր սպիտակ ֆոսֆորով այրվածքը ծանրացնում է հիվանդին։ Ես իզուր տեղը չասեցի, ցավոք չէ, մենք մահեր ենք ունեցել։ Գուցե այդ վահերը ես չեմ ուզում ես գերագնահատեմ, 50%-ը կարելի էր փրկել, եթե կոնտամինացված ֆոսֆոր չլիներ։ Ներկա հիվանդների 80-70-80%-ի մեջ հայտնաբերեցինք։ Ես փաստում եմ, այն ինչ որ կա, ես չեմ կարող հաստատուն ասել, որ դա ֆոսֆոր է, բայց կարող ուրիշ քիմիական նյութ է, բայց կոնկրետ որ ամեն ինչը համընկնում է եւ վերջնական պետք է իմի բերել ես ամեն ինչը, դա պարտադիր է։